Ես ոչ մի անգամ ձեզ չեմ տեսել։ Ճիշտ եք, Տիկին։ Մենք պետք է հանդիպած լինենք այն դեպքերի ժամանակ։ Երևի։ Ես արդեն ձեզ ասեցի, որ ես Ռոբերտ Խանզադյանի ընկերն ու գործընկերն եմ։ Ասեցիք։ Ռոբերտ Խանզադյանի։ Մի զարմացեք, Տիկին։ Ամեն անգամ չի, որ Ռոբերտ Խանզադյան անունը տալիս, նույն մարդուն նկատի ունենք։ Ես չեմ հասկանում, թե դուք ինչ եք ասում ու ընդհանրապես չեմ հասկանում, թե ինչի եք եկել։ Ճիշտ եք, սկզբից իմ համար էր շոկ։ Ինչն էր շոկ։ Այն, որ Ռոբերտ Խանզադյանը իրականում Ռոբերտ Խանզադյանը չի, ինքը չի։ Ինչ ա նշանակում Ռոբերտ Խանզադյանը Ռոբերտ Խանզադյանը չի։ Բաովա։ Այն մարդը, որ հիմա ներկայանում է որպես Ռոբերտ, այն, որ պատշգամբից ցած էր ընկել, այն, որ հիվանդանոցում պառկած էր, ընդհանրապես, ով որ ներկայանում է ձեր ամուսին ու ձեր երեխաների հայր, իրականում Ռոբերտը չի։ Ասեմ ավելին, Տիկին, նրան սպանել է։ Լավ, եկեք սենց հանենք։ Կամ հիմա դուք ասում եք ինչի եք եկել ու ինչի համար եք այս ամբողջ հեքիաթը պատմում, կամ դուրս եք գալիս։ Իհարկե կբացատրեմ։ Միայն խնդրում եմ արագ ու կոնկրետ։ Տիկին, դուք չեք նկատել, որ ձեր ամուսինը նման չի իրեն։ Եկեք անկեղծ լինենք։ Դուք ընդհանրապես չեք նկատել, որ ձեր ամուսինը շատ է փոխվել ու այդքան էլ նման չի իրան։ Հետո։ Հուսով եմ նկատած կլինեք։ Հետո։ Հետո արդեն ասեցի, այդ մարդը Ռոբերտը չի։ Բաովա։ Ռաֆայել անունով մեկը, ով շատ նման է ձեր ամուսնուն։ Չէ, ես իրոք ոչինչ չեմ հասկանում։ Ու ինձ թվում է, որ դուք… Չէ, Տիկին, ես չեմ գժվել ու կատակ չեմ անում, առավել եւս սուտ չեմ խոսում։ Ես չեմ ասում, որ իմ ասածները գաղտնիք պահեք, կարող եք զանգել եւ հարցնել։ Դուրս եկեք մեր տնից։ Եվա, դուրս եկեք, թե չէ ստիպված կլինեմ պապայից զանգել։ Ոչ թե պապային, այլ այն մարդուն, որ սպանել է ձեր հորը ու ներկայանում է որպես Ռոբերտ Խանզադյան։ Ինչ եք խոսում։ Ես արդեն ասեցի ու նորից եմ ասում, կարող եք զանգել եւ հարցնել։ Ու ինչի համար է այդ արել։ Մամուդու հավատում ես։ Լավ, ենթադրենք, որ ճիշտ է ասում։ Ու ինչի համար է արել։ Տիկին, փողը գայթակղում է մարդուն։ Լսեք, ես ձեր ոչ մի խոսքին չեմ հավատում, ընդհանրապես ձեր ասածները անդրամաբանական են։ Լավ, ես էլ չեմ պնդում, ուղղակի մի բան, հիվանդանոցում Ռոբերտը չէր զարմանում, որ ինքը կին ու աղջիկներ ունի։ Եթե տեղյակ եք, հայրս առաջին մի քանի օրը հիշողության կորուստ ուներ։ Լավ, այդ դեպքում զանգեք և հարցրեք։ Գնացեք ու մոռացեք այս տան ճանապարհը։ Ավելի լավ է հեռու պահեք այն մարդուն, ով ներկայանում է որպես Ռոբերտ Խանզադյան։ Գնացեք։ Լավ, ես էլ չեմ պնդի, զանգեք և հարցրեք։ Գնացեք ու մոռացեք այս տան ճանապարհը։ Ցտեսություն։ Մանեջա, ո՞նց է։ Հիմա արդեն լավ։ Դա այդ լավ ասվածը հարաբերական է, հիմա կոնքրետ ո՞նց է իրան զգում։ Կարևորը հետևանքներ չլինեն դիկում։ Դե ախր, այդքան լուրջ վնասվածքներից հետո ո՞նց կարա հետևանքներ չմնա։ Դե չգիտեմ, բժիշկ ասում է, եթե բուժվի, ամեն ինչ լավ կլինի։ Դա պետք է բուժվի էլի ու զենա թե չէ։ Գիտեմ, պետք է խոսենք հետո, պետք է բացատրենք։ Չնայած ինքն էլ արդեն երևի ամեն ինչ հասկացել, ուզում է փոխվի, ուզում է ապակինվի, այսինքն։
Լավ կլինի, որ ոնց որ դու ես ասում, այդպես լինի, Մարի ջան. Տիկո, քեզ մի բան էի ուզում հարցնել. Ասա, Մարի ջան. Ի տարնուի պարտքերի համար. Ինչ, պարտքերի ինչ? Դե ուզում եմ իմանալ ու հետախաղում ու պարտք, որտեղ խաղում, ովքեր են այդ մարդիկ. Չգիտեմ, ինչ որ կապված այդ ամեն ինչի հետ. Որովհետև ուզում եմ գնամ պապայի մոտ ու խոսեմ պապայի հետ, որ պապան այդ պարտքերը տա. Մարի ջան, հասկանում ես? Ես ուզում եմ այդ մարդիկ իրան հանգիստ թողնեն հիմա. Չգիտեմ, ինքը ապակին վելուց հետո կխաղա թե չէ, բայց գոնե հիմա այս ծանր վիճակում հեռու լինեն իրանից. Չեմ կարծում, որ Մավան Շեմին հասնելուց հետո նորից շարունակի խաղալ. Ավելի լավ. Մանե, բայց ես երեկ մի բան եմ իմացել. Ինչ? Այդ պարտքերը փակել են. Ինչ? Դե, ուզում ասեմ, այդ պարտքերը փակված են արդեն. Ո՞վ է փակել. Դե, ես սկզբում կարծեցի դու ես արել պապայիդ միջամտությամբ. Չէ, ես չեմ. Պարզ է հիմա, որ դու չես. Բայց երևի պապաս արել առանց իմ խնդրանքի. Ես էլ եմ տենց կարծում. Հա, հաստատ պապաս արած կլինի. Լավ. Ես զանգում եմ պապային։ Սպասի։ Ինչի՞։ Եվա, սպասի, խոսենք, հասկանանք ինչ ենք անելու։ Ինձ թվում է դու հավատացել ես, գիտես այդ զառանցանքներին։ Եվա, ես չեմ գժվել, բայց արդեն մի 1000 անգամ մտածել եմ դրա մասին։ Հայրդ իրեն նման չի։ Մամ, իսկ եթե դա ճիշտ է, նման բան չի կարող լինել։ Իսկ եթե մի պահ մտածենք, որ ճիշտ է, այդ մարդը սպանել ահորը, դու հիմա ես տուն ազատ ելումուտ ունի։ Մամա, խնդրում եմ, եթե ես մի քիչ էլ դրա մասին մտածեմ, կարող է խելագարվեմ։ Եվա, արի մտածենք, հասկանանք ինչ ենք անելու։ Կամ ավելի լավ արի զանգենք Մանեին, հա։ Ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ոնց կարող է։ Եթե լավ, ասենք թե եթե այդպես ավ, ինչի է այդ մարդը այդքան հոգատար։ Չգիտեմ, բայց մի բան հաստատ գիտեմ ու դու էլ դա գիտես։ Ինչ? Այն, որ հայրդ երբեք հոգատար չի եղել։ Իսկ սա Ռոբերտի հակապատկերն է։ Մենք արդեն նենց ենք խոսում, ոնց որ հավատացել ենք, համոզված ենք ու հիմա էլ քննարկում ենք։ Եվա, մենք ոչ մի բան հիմա չենք հասկանում, արի սպասենք, Մանեն կգա, միասին կխոսենք, հետո նոր կզանգենք նրան, լավ։ Պապային, մամա։ Բարի։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Պապան էստեղ է։ Չէ, ես մենակ եմ եկել։ Ինչի համար։ Ուզում եմ խոսենք։ Ասա։ Արմոյի մասին եմ ուզում խոսեմ։ Կներես, բայց ես չեմ ուզում Արմոյի մասին խոսել։ Ագրեսիվ ես։ Չէ։ Մանը, ես տեսել եմ այն մարդկանց, ում որ Արմոն պարտքեր։ Հա։ Հա, ու պապատ խնդրելա փակեմ այդ պարտքերը։ Հա, ես այդ նոր իմացա։ Պապան բայց ինձ ոչ մի բան չեր ասել։ Գիտեմ, որ չի ասել։ Մտածես հիգամ ասեմ, որ հանգիստ լինես։ Շնորհակալ եմ։ Ու մեկ էլ մի բան։ Ինչ։ Իրան զգուշացրել ենք, որ էլ Արմոյի հետ չխաղան։ Գիտես, Արմոն, եթե ուզենա խաղա, կգտնի ինչ-որ մարդիկ, ում հետ որ կխաղա։ Բայց այդ մարդկանց շրջապատ, որտեղ որ ինքն է հայտնվել, ասել ենք, որ էլ ընդհանրապես իր հետ չխաղա։ Արմոն ինքն էլ ուզում է փոխի իր կյանքը։ Հուսով եմ, որ հավատարիմ կմնա որոշմանը։ Ամեն դեպքում ինչ կար ասել եմ արել։ Շնորհակալ եմ։
Arsen et Rafaela hima karogh esteg ga. Ner chtoeng? Che. Lav. Yes krake varalem. Mnuma spaseng pajari. Yete ga, hankars ner chtoghmek teran. Egav? Lav. Մամա, ի՞նչ է եղել։ Եվա, ժողովուրդ ի՞նչ է եղել։ Կխոսեիք։ Ես չեմ ուշացել։ Ես եմ շուտակել։ Գինի խմենք։ Պատասխանիր, ինչի չես պատասխանում։ Մորակույրս է, հետո կզանգեմ։ Ես ուզում եմ քեզ օգնել։ Հավատա, ես ուզում եմ քեզ օգնել։ Ես հիշում եմ։ Պատմիր ինձ ամեն ինչ։ Ես ստիպված եմ Լևոնին միացել։ Ինչի՞։ Լևոնը ինձ զրկեց մալիական իրավունքներից, դատարանի միջոցով էր խոխնամակալությունը վերցրեց իր վրա։ Ու հետո ինձ ասաց, որ երեխուն կտանի Մոսկվա, եթե չգնամ իր հետ ապրելու։ Ինձ շանտաժ էր ենթարկում։ Ըստ որին, ինքան էր ուզում միասին մնաք, որ… Հա։ Ինքն ամուսինը սիրում ես։ Ինքը դա սեր է անվանում։ Մեր առաջին հանդիպման ժամանակ ինձ ասացիր, որ հեռացել ես նրանից, որովհետև ինքը քեզ տանջում էր ծեցում։ Հա, որովհետև այդ է իր պատկերացրած սերը։ Խանդ, սեփականատիրոջ զգացում, մեկ-մեկ ինձ թվում էր, որ ինքը հոգեկան խնդիրներ ունի, որովհետև ինձ անընդհատ ծեցում ու փակում էր տանը։ Իսկ հիմա… Իսկ հիմա փոխվել է, շատ է փոխվել։ Բայց եթե ինձ մոտ ոչինչ չի փոխում, ես առաջվա պես ատում եմ իրեն։ Որովհետև հիշողությունները հանգիստ չեն թողնում ապրեմ։ Ես քեզ շատ եմ փնտրել։ Շատ։ Երբ Արմանը նրանց հետ էր ապրում, դու իմ միակ հույսն էիր։ Մի անծանոթ մարդով, ընդամենը մի հանդիպման ժամանակ ինձ մեծ հույս տվեց։ Ես խոստացա քեզ օգնել, բայց հետո գլխովս այնքան բաներ անցան, որ… Ես ընտրություն չեմ անում։ Ըստ որին հիմա դու առանց երեխայի ծողելու դուրս ես եկել տանից։ Չէ։ Իսկ… Ինչ ես արել, ո՞նց։ Զանգում եմ պապային, գա ու ես ամեն ինչի բացատրի։ Հա, զանգում եմ, ես չեմ ուզում։ Այսինքն… Դե… Ինչքանով ճիշտ կլինի այդ մարդուն կանչենք ստեղ ու… հարցաքննենք կամ նման բաներ ասենք։ Եվա… Իսկ ինչքանով աճիշտ, որ մենք էստեղ ոչ մեկս մեր տեղը չեն գտնում, համենայն դեպս ես։ Մանե, ես էլ իմ տեղը չեմ գտնում, ես էլ եմ իմա շատ վատ վիճակում, ներսումս չես պատկերացնի ինչա կատարվում։ Հեչ չի ասի, շատ հանգիստ ես,
Հանգիստ եմ, որովհետև փորձում եմ իրավիճակը վերահսկել։ Փորձում եմ հասկանալ ինչ է կատարվում։ Միչեվ հիմա հավատը չի գալիս, որ ինձ տես բան եք ասել։ Մամ, մի բան էլ դու խոսա։ Մամա, ես ուզում եմ առանձին խոսեմ։ Չէ, մամա ջան, չէ։ Այսինքն, ես սկզբում կխոսեմ, հետո եթե պետք լինի, ձեզ կկանչեմ։ Մանե զանգի թող գա։ Զանգի մասեմ ինչ է եղել։ Չէ, ուղղակի ասա թող գա։ Եվ ադո զանգի։ Չեմ հասկանում ինչ տարբերություն։ Տարբերությունը մեծ է, ես չեմ կարող ադո զանգի։ Լևոնն ինքն արեց ամեն ինչ։ Ինձ ասեց, որ վերականգնել է մայրական իրավունքները ու նույնիսկ, որ ես կարող եմ գնալ իրենց տնից։ Հիմա որտեղ ես ապրում։ Նորից ընտանը։ Ստացվում եմ տղան հասկացել է իր սխալը։ Երևի։ Չգիտեմ, երևի ես ու Լևոնը, այսինքն ես չեմ ուզում, ես չեմ կարող Լևոնի հետ ապրել, որովհետև ես չեմ կարողանում հավատալ, որ նա փոխվել է, որովհետև ամբողջ կյանքում վախի զգացողությամբ եմ ապրել նրա պատճառով։ Ես էլի քեզ տեսա ու էլի պատմում եմ ամեն ինչ։ Տարօրինակ ոչինչ չկա։ Արդեն միշտ էլ կիսվելու կարիքը զգում։ Հա։ Երբ խոսում ես, թեթևանում ես։ Ճիշտ է։ Ես շատ ուրախ եմ, որ դու կարողանում ես կիսվել ինձ հետ։ Ես կեզ անցած անգամ ասացի, որ կօգնեմ, այլ եմ ասում, բայց հիմա կեզ կասեմ մի բան, ինչի երևի ամենակիչն է սպասում ես պահին։ Ինչ։ Նորից փորձես։ Ես չեմ հասկանում։ Հասկը սամուստոտ մասին։ Եարկի որոշողը դու ես։ Այս մարդը տարօրինակ կարած է։ Մեծ դժվարությամբ գտնում է դա հեշտությամ կորցնում, մորանալով, որ ինչ-որ գտել է անցել շատ մեծ դժվարությունների միջով։ Ես չեմ ուզում, որովհետև չեմ կարողանում։ Ինչ առաջ երբ խոսում էիր, ես աչքերիդ մեջ նկատեցի, որ… Հա, ես Արմանի համար նեղվում եմ։
կա Արմանը։ Արմանը շատ է, շատ է կապվել հոր ու տատիկի հետ։ Ես չեմ հերքում, հա, Լևոնը փոխվել է, Արմանը սիրում է Լևոնին։ Չեմ ասում, որ հանում երեխայի միանաս, դա ճիշտ չի։ Հաննում ինչ-որ մեկի չարժե դա անել, անգամ եթե դա երեխատ է։ Արա դա հանում կեզ, կեզ ամ արարա։ Մի գուծ այդ ավս կանաս, որ ճիշտ է սարել։ Իսկ ես մտացում էի, որ… Ընտանիքը միայն մի հոգու աշխատանք չի, ընտանիքը միայն սերն էլ չի, թեև սերը շատ կարևոր է, իսկապես կարևոր է, բայց շատ հաճախ սերը ծնվում ընտանեկան ջերմությունից, ընտանեկան ջեր մթնոլորտից։ Մի գուծ է փորձես, որովհետև որքան հասկանում եմ, Լևոնը սիրում է կեզ։ Չէ, չէ։ Այն ամեն ինչի միջով, որ ես անցել եմ, ինձ թույլ է տալիս այդպես մտածել։ Լսիր ինձ։ Անկախ ամեն ինչից ես երբեք քո ասածը չեմ անտեսել, հիմա էլ նույնն է։ Ես հասկանում եմ, ես համար շատ դժվար է, բայց դու պիտի հասկանաս, որ ոչինչ չի փոխվել։ Փոխվել է։ Չեմ անել, չի փոխվել։ Հիմա ես գիտեմ, որ Եվանա քո աղջիկ է։ Մանե։ Իսկ եթե ճիշտ է, իսկ եթե մենք իրոք ուրիշ մարդու ենք տուն թողել, ախր ոնց կարող էի չնկատել, հա՞, ոնց չեմ հասկացել։ Հա, ինչ ասեցի։ Ասմա դուրս են գրում։ Հա, այդ գիտեմ։ Բայց շարունակությունը չգիտես։ Դե ինչն ասում, ասա իմանա։ Ասում են, որ խիստ անկողնային ռեժիմ են նշանակել, ուլիքը դեղ էր, որ պետք է ընդունես։ Հա, ես ամեն ինչ կանամ, մենակ ինձ դուրս գրեն ստարից։ Դե տեսնենք։ Մանեն գիտի, որ դուրս են գրում ինձ։ Հա, գիտի։ Ու ինչ ասեց։ Զանգում էի, չէր պատասխանում, ես է գրեցի։ Դե կլինի մի քիչ էլ սպասենք, կարող է Մանեն գա։ Լավ, դե միջև հավաքվենք, ահագին ժամանակ կանցնի։ Չմի բան։ Ինչ եկել ես, նույն դիրքով նստած ես։ Լիդա, ես ենքան երկար եմ սպասել ես հանդիպմանը։ Չեմ ասկանում, ուղակի կարող է ուզում էիր, որ ամուսնության առաջ հարկաներ։ Չէ, չգիտեմ ես։ Դե ասում եմ էլի, սիրը հարված ես, դու այդ մարդու մեջ գտել ես են ամենը, ինչ որ ես քան տարի շարունակ չես կարող ասել գտնել Լևոնիդ մեջ։ Հա, ճիշտ է։ Դու սիրահարվել ես, իսկ նա էլ կեզ ամուսնուդ հետ հաշտվելու է ուղարկել։ Ես չեմ տեսել ու կյանքում չեմ տեսնի նրա նման մեկին։ Լավ, աշխարի վերջը չի,
Գնա վերարկու տանի, թե բերեմ խմենք։ Բայց ամեն դեպքում ուրախ եմ, որ նրան հանդիպեցի։ Եթե անգամ այսպես եղավ։ Դե լավ, Լիդա, ոչ մի բան չի եղել։ Մենք անգամ ծանոթել չենք, ընդհանրապես մի անգամ հանդիպել ենք ու ես նրան իմ կյանքն եմ պատմել։ Ուղղակի ես չէի կարողանում մոռանալ նրա ասացները ու դրա համար սպասում էի։ Ասում ես առաջարկելա, որ միանաս ամուսնութեթ, հա՞։ Եվ ինչ։ Լսելու ես նրա խորհուրդը։ Իհարկե չէ, Լիդա, ես հազիվ եմ փախել այդ տնից։ Այդ տուն ես ոտք դնողը չեմ։ Վայ, մորաքույրս էր զանգել ու չեմ պատասխանել։ Ալո։ Ալո։ Ոնց ես։ Լավ եմ, դու ոնց ես։ Կգաս մեր տուն։ Կգա։ Հիմա։ Եվա։ Հենց հիմա։ Չէ, բանա եղել, Եվա։ Եվա։ Ուզում եմ գաս, որովհետև պիտի խոսանք։ Կգա, միարձ է, բայց ձայնըդ։ Մի մարդ էր եկել էսօր մեր տուն։ Ինչ մարդ։ Ով էր։ Ասում էր, որ դու… Որ ես ինչ։ Ով է եղել։ Անունը Սարգիս էր։ Լսում ես։ Լսում եմ։ Կգաս։ Ես չեմ ուզում պարզվի, որ… Կգամ, կխոսենք, ենչ հիմա։ Ասեց կալիսա։ Շուտ ես կարում։ Դեռ չգիտեմ, գնամ տեսնեմ ինչ է ասում Ռիտան։ Հեռախոսով չասեց ինչ է ուզացել։ Չէ, բայց անդրամադիր էր։ Այդ հեջ, չէ իր ասում, որ ինքը միշտ էր անդրամադիրը։ Չէ, այս անգամ մի քիչ ձենը խեղճացած էր։ Լսի, Սոնա, կարող ուզում կանչի մոտը առաջարկի, որ միասին ապրեք։ Ռիտան չգիտի, որ ես Լևոնի հետ չեմ ապրում։ Լավ, դե գնա տես ինչ ա ուզում։ Հետաքրքիր է, գիտես, առաջ որ ստիպված էի լինում գնալ, մի տեսակ վախեցած էի։ Իսկ հիմա… Հիմա… Չէ, հիմա… Հիմա սկսել եմ նրան խղճալ։ Մանավանդ իմ պատմությունը պատմելուց հետո մի տեսակ շատ եմ խղճում։ Ու ես նույնիսկ իմ մանկության վատ հիշողությունները սկսել եմ մոռանալ։ Ընդհանրապես աշխատում եմ մարդկանց չմեղադրել, որովհետև չգիտես ինչի ու ինչից այդ մարդը ստիպված եղել անիեն ինչ որ արելը։ Լավ, դե գնա տես ինչ ա ուզում։ Պատասխանում։ Նորից զանգել է Լույս։ Արմա արդեն հազար անգամ զանգել եմ, մեկա չի պատասխանում։ Բայց կլինի մի քիչ էլ սպասենք։ Մեքենան մեզ ա սպասում։ Երևի իմանեն մտածել ա… Արմա, արի գնանք տուն, կարող ա տուն գա։ Լույս, ես Մանային ասել էի, եթե իմ հետ ես մնալու, իմ ողջ մնալը իմ աստունի։ Ու ես շատ էի ուզում, որ ինքը ինձ վերջին հնարավորությունը տալ նոր կյանք սկսելու համար։ Ու ես ուզում էի, որ այդ կյանքը իր հետ սկսեի։ Փաստորեն Մանեն չուզեց։ Արմում, արի գնանք, մեքենան սպասում ա։ Բաց էր։ Ինչի համար փակեմ։ Ոչ են գալու ինձ գողանան։ Ամել տունս արժեքա, որ ոչ մի բան չկա, Սոնա ջան։ Հա, բաց եմ թողել, որ հարևանուիս գալիս է, տեղից վեր չկենամ։ Հիվանդ ես։ Չէ։ Բան չես հազում։ Նեչ,
Լուրջ բան չկա, մի քիչ մրսել եմ։ Ես քեզ երկար չեմ սպասեցնի, Սոնա։ Ես չեմ շտապում, Ռիտա։ Ինչ։ Այդ նորությունը առաջին անգամ ա, որ եկել ես ու չես շտապում։ Ուղղակի գործ չունեմ, դրա համար չեմ շտապում, ասա ինչ ա եղել։ Դե Լևոնը հետը տա, չէ՞, դրսում սպասում ա։ Չէ, չի սպասում։ Այդ արդեն նորություն ա, Սոնա։ Առաջ հետևում էր ամեն քայլափոխդ, մտածում էր աչքը փակի, կարողա ուրիշի մոտ գնաս։ Հեսա բերեմ։ Ես ու Լևոնը իրար հետ չենք ապրում։ Ի՞նչ։ Սոնա, այդ չդիմացար։ Ինքան վատ էր, որ երեխի թողիր ու տնից դուրս եկար։ Երեխան հետս առիտը։ Չէ, դու այսօր իսկականից եկել ես ինձ զարմացնես։ Չէ, ես եկել եմ, որովհետև դու ինձ կանչել ես։ Հա, բայց ասասները ինքն է ինձ տվել երեխուն ու ասել է, որ կարող եմ գնալ։ Չեմ հավատում։ Ես էլ չէի հավատում, բայց դե հիմա տենց ա։ Ես ու երեխան իրար հետ վարձով ենք ապրում։ Գիտեմ, որ այս տունը քեզ համար ավելի վատ է, քան վարձով ապրել, բայց դուք կարող եք ամեն վարկյան ամեն րոպե գնալ գալ, Սոնա ջան, դուք ինձ չեք խանգարի։ Գիտեմ, որ չես գալու, բայց կյանք ա էլի, ով իմանա։ Գնամ բերեմ հեսա։ Ինչ ես բերում։ Այդ Ռաֆայելը չեկավ, տարօրինակ է։ Ռոբերտը ընտանիքի մոտ էլ չգնացել։ Ես չեմ հասկանում, չեն զանգել դրան, չեն կանչել։ Բայց ամեն դեպքում ամեն ինչ արված է։ Մնում ամենակ Ռաֆայելին իրեն աշխարհ ուղարկել է։ Օֆիսում։ Հա։ Հիմա զենքը դուր։ Ավել լավ չի ասես ուրիշնանի։ Չէ, ուզում եմ տեսնեմ, թե ոնց ա սատկում էդի։ Շեֆ, ասեն, ես չեմ ասկանում, դու ինչ ես վախենում։ Ես չեմ վախենում, ես ուղղակի քո մասին եմ մտածում, նենց չի, որ… Ամեն ինչ մտածած ա, դու մտածի։ Այսինքն… Այսինքն գնում ենք օֆիս, հաստատ ճշտել ես, որ ընդեղա։ Հա։ Իսկ Մարկը… Մարկը մինչև հիմա օֆիսում չէր, բայց հիմա գնացել ընդեղ։ Դու շեղում ես Մարկին, իսկ ես մտնում եմ ներս։ Մեկը Մարկը կիմանա։ Իսկ քեզ ով է ասել, որ Մարկը ողջ է մնալու։ Մարկն է։ Հա, Մարկն էլ։ Մարկը եթե ողջ մնաց, ինձ կուղարկի Ռաֆայելի հետևից։ Ես չեմ ուզում գնամ ու մեկից կրակեմ, ուզում եմ խոսամ, հետո ասելիքս ասեմ, նոր խփեմ։ Պտենցներ ուրիշին կուղարկի։ Ես ուզում եմ ասելիքս ասեմ, ուզում եմ այդ մեղանչող հայացքը տենամ, ոնց ա խնդրվելու, որ չսպանեմ իրան։ Իսկ դրա համար ժամանակ ա պետք։ Իսկ այդ ժամանակը կապահովես դու, Մարկին զբաղեցնելով։ Իսկ հիմա քշի գնացինք։